Ողջույն բոլոր տնային տնտեսուհիներին, այսօր միասին կպատրաստենք սպանախով կարկանդակ եւ ոչ միայն, բարև ձեզ, խոհանոց եմ, Հովանես, ձեր խոհանոցի ինկերը, եկեք անցնենք արդեն մաղադրիչներին, հետո նոր շարունակենք բուն գործողությունները. Խմորի համար մեզ անհրաժեշտ է 2 կիլոգրամ ալյուր, ձու, բուսայուղ, դրոշ, աղ. Իսկ արդեն միջուկի համար մեզ անհրաժեշտ է սպանախ, սող, սխտոր և բուսայուղ. Առաջին հերթին բլանշ կանենք մեր սպանախը, այսինքն կերացնենք ջրով շատ քիչ, որպեսզի իր համը, հոտը և գույնը չկորցնի. Եկեք հիմա ջունը դնենք վրեն երա ու շարունակենք մեր գործողությունները. Մինչև կերա ջուրը, եկեք պատրաստենք կարկանդակի խմորը, որպեսզի չխանգարենք մեր սպանախը, եկեք հեռացնենք մեր տարածքից ու սկսենք խմորի պատրաստումը. Սկսենք խմորի պատրաստումը. Առաջ հերթին տեսնենք ալյուրը. Ժոժ օգտագործում ենք 1 թեյի գդալ կամ ավել, կախված ձեր նախասիրության։ Ես օգտագործում եմ 1 թեյի գդալից մի փոքր ավել։ Ավելացնենք աղ, ցանկության դեպքում կարող եք ավելացնել նաև շաքարավազ։ Մի հատ հավքիդ, և բուսայուղ։ Մոտ կես սուրճի բաժակ բուսայուղը, որպեսզի ունենանք փայլ, փափկություն։ Ես մի փոքր շաքարավազել ավելացրեցի իմ խմորին, հիմա խառնենք, ստանանք ամբողջ զանգվածը, հետո կավելացնենք ջուր ու արդեն կանցնենք սոուսի պատրաստմանը։ Մինչև միքսերը մեր բաղադրիչները կխառնվեն իրար, ավելացնենք ջուրը, 2 կիլոգրամ ալյուրին մոտավորապես 0.5 լիտր ջուր։ Ցանկալի օգտագործենք գոլ կամ գոլից մի փոքր բարձր։ Խմորը պատրաստ կլինի այն ժամանակ, երբ որ մեջը էլ չի լինի ալյուրի գնդիկներ և ինքը կլինի անհամեմատ ձիգ, որի հետ կարող ես աշխատել, կարող ես կրտնակ անել։ Խմորը թողնելու ենք տաք տեղում, ծածկելու ենք իրան, որպեսզի ավելի շուտ հասունանա։ Իմ մոտ խմորը արդեն շատ լավ վիճակում է, ինքը որ հասունանա, արդեն կստանա կեն զանգվածը, որը մեզ անհրաժեշտ է։ Մեր մոտ արդեն սոխն ու սխտորը տապակվել է, ավելացնենք սպանախը։ Համենում ենք աղով և սպիտակ պղպեղով, ես սպիտակ պղպեղը ավելի հաճախ եմ օգտագործում, քան սևը, որովհետև ինքը չի փչացնում ուտեստի գույնը, ոչ էլ շատ սուր համա տալիս, այսինքն տեսքը և համը ավելի գայթակղիչ ալնում, քան սևի դեպքում։ Քանի որ մեր կարկանդակը ջեռոցում եւս տապակվելու է, հետեւաբար շատ չեմ տապակում սպանախը, որ չլխկի մեջը, դրա համար արդեն կանջատեմ տակը ու կսկսեմ խմորի հետ աշխատել։ Գնդենք, թողնենք եւս մի քանի րոպե ու սկսենք բացելը։ Մի թեթև ձեթով մեր ձեռքերը պարուրենք, որպեսզի խմորը չկպնի մեզ ու չանհանգստացնի։ Հիմա պատրաստենք խմորը, բացենք, լցանենք սպանախը ու ես ցույց կտամ ձեզ 2-3 գեղեցիկ ձևավորման
Տարբերակ, խնդրեմ հետ տաս մեր սվանախը։ Մի հատ է պատարը քաղելի։ Խնդրեմ մեր օպերատորին արդեն ավելի մոտիկից ցույց տա, որ ձեզ համար ավելի պարզ լինի։ Առաջի տարբերակը կիսալուսնաձև, տակը ձեզ կսենք անպայման, որ հետո խնդիր չառաջանա։ Կեռը պետք է լինի 180 աստիճան, թխելու ենք մոտավորապես այնքան, ինչև խմորը պակաս կլինի։ Առաջի տարբերակը մեր կիսալուսինն է։ Երկրորդ տարբերակով կանենք սիրուն ու անպայման փակենք բերանը այնպես, որ թխելուս չբացվի։ Իրան դնենք հակառակ կողմով, անվտանգության նկատառումներից ելնելով։ Եվ երրորդ տարբերակը, հիմա նորից անցնենք հաջորդ ձևին, բոլոր հատվածները պետք է իդեալական կպած լինեն, որպեսզի մեր աշխատանքը ջուրը չընկնի։ Այս տարբերակով ավելի շատ գեղեցիկ սիրուն կլինի, երբ որ իրա մեջ պանիր լինի, որովհետև սպանախը երեսը կարող չառնա, իսկ պանիրը սիրուն մեջից հալում, հրաշքման հալում։ Փորձենք բարուր անենք, ավելի շատ։ Ստահ են բոլորդ էլ բահորանել գիտեք, դաժե ինձանից լավ։ Իրան կդնենք թավայի վրա, մի քիչ կսեղնենք, էլի այս պարագայում բարորի տարբերակով, եթե մեջը պանիր լինի, սիրուն գծեր շերտեր կարականեք, էլի պանիրը մեջից շատ սիրուն դուրս կգա։ Վրեն կարող եք օգտագործել խունջուտ իդեալական տեսքի համար։ Դե ինչ, կհանդիպենք մոտ 20 րոպեից, երբ որ մեր կարկանդակները կլինեն պատրաստ։ Մեր կարկանդակները արդեն պատրաստ են։ Շնորհակալություն ձեզ մեզ դիտելու, մեզ հետևելու համար։ Մեկնաբանություն եմ նշում, ձեր ամենասիրելի ուտեստներից մեկը, թե այս արդեն մեր մոտ վերջնական արդյունքն է։ Փորձեք շատ արագ, շատ հետ, շատ պարզ։ Չենք մոռանում բաժանորդագրվել։ Իսկանով այսօր ամեր հաղորդումը ավարտվեց Սեխ մի զանգակի վրա, որպեսզի բաշխտանես հաջորդ հաղորդումը ավելի հետաքրքիր առնելու ուստանման։ Տեսյուն։